Հարգելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Մենք այսօր ձեր հետ միասին շարունակելու ենք Ուկրաինայի թեմայի քննարկումը, որովհետև մի քանի նոր կարևոր հարց կան այս ուղղությունով։ Պետք է ասեմ, որ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Վիկտոր Լավրովը հայտարարել է, որ Ուկրաինան գիշերը փորձել է 91 ԱԹՍ-ով հարվածել Վալդայում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի։ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարեց, որ այդպիսի բան չկա, այդպիսի բան տեղի չի ունեցել եւ իրականում ռուսները հիմա փորձում են գտնել պատճառ, որ հարվածեն պետական շենքերին Կիևում։ Կարևորը ասել այն է, որ Լավրովը արդեն հայտարարել է, որ իրանք գտնելու են հիմա վայրեր, հենց այդպես էլ ասեց, եւ որտեղ են իրանք հակահարվածելու, պատասխան տալու, եւ արդեն այդպիսի ցուցակ են կազմում։ Ուրեմն սա նշանակում է, հարգելի հայրենակիցներ, որ Ռուսաստանը պատճառ է փորձում գտնել, որ հարվածի Կիևի պետական շենքերին, եւ Վոլոդիմիր Զելենսկին սրա մասին բացահայտ արդեն ասեց, որ նպատակն է հարվածներ շարունակել Կիևի պետական շենքերին։ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարեց, որ այդպիսի բան չկա, այդպիսի բան տեղի չի ունեցել եւ իրականում ռուսները հիմա փորձում են գտնել պատճառ, որ հարվածեն պետական շենքերին Կիևում։ Կարևորը ասել այն է, որ Լավրովը արդեն հայտարարել է, որ իրանք գտնելու են հիմա վայրեր, հենց այդպես էլ ասեց, եւ որտեղ են իրանք հակահարվածելու, պատասխան տալու, եւ արդեն այդպիսի ցուցակ են կազմում։ Ուրեմն սա նշանակում է, հարգելի հայրենակիցներ, որ Ռուսաստանը պատճառ է փորձում գտնել, որ հարվածի Կիևի պետական շենքերին, եւ Վոլոդիմիր Զելենսկին սրա մասին բացահայտ արդեն ասեց, որ նպատակն է հարվածներ շարունակել Կիևի պետական շենքերին, եւ առհասարակ խաղաղության օրակարգը, որը հիմա Վաշինգտոնում հենց այս պահին Զելենսկին եւ Դոնալդ Թրամփը քննարկում են, ավելի ճիշտ Ֆլորիդայում, սովոր են, որ Վաշինգտոնում պետք է բանակցություններ լինեն, միայն Դոնալդ Թրամփն է անցկացնում բանակցությունները Ֆլորիդայում, որտեղ որ իր նստավայրն է գտնվում առանց սեփական, ոչ թե նախագահական, եւ իր գոլֆ կլուբը այդտեղ է անցկացնում բանակցություններ։ Ամեն դեպքում կարևորը այն է, որ փաստացի այս Զելենսկի եւ սա նոր է տեղի ունենում 1 ժամ առաջ այս զարգացումը պետք է հստակեցվի, որ սա այն խաղաղության օրակարգի դեմ է եւ Ռուսաստանը հիմա պատճառ է գտնում, որ խաղաղության օրակարգին ուղղությամբ չշարժվի։ Մենք ձեր հետ միասին օրերս նաև քննարկեցինք, հարգելի հայրենակիցներ, այն, որ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ չեն ուզում ռուսները կանգնել, Ռուսաստանը չի ուզում կանգնել այդ հարձակման գործընթացներում, նկատի ունեմ ռազմական իր զինուժը կանգնացնել չի ուզում եւ շարունակելու են իրանք գործողությունները, որովհետև ըստ Վլադիմիր Պուտինի Գուլայպոլեն գրավելուց հետո սրա մասին մի քանի մեկնաբանություն կարդացի, որ ուկրաինացիք հերքում են եւ այլն, ուկրաինացիք ասում են, որ միջև վերջ գրաված չի եւ իրոք 80%-ն է մոտավորապես գրաված քաղաքի, ես այդ ռազմական մանրամասների մեջ չեմ մտնում, գլխավորը այն է, որ 80%-ի առումով արդեն ռուսները եթե այս պահին վերահսկողություն են հաստատում, ես քաղաքական գնահատական եմ տալի նրան, որ Գուլայպոլեին այս պահին գտնվում է ռուսների վերահսկողության տակ։ Կարող է իրավիճակը փոխվի, ինչպես Կուպյանսկում փոխվեց, որտեղ որ նաև մոտավորապես 80% էր եւ բոլորը ասում են Կուպյանսկը ռուսները գրավել են, հիմա ուկրաինացիք 100%-ով, մինչև այդ 90%-ով ազատագրել էին Կուպյանսկը եւ ես դրա մասին բացահայտ ձեզ ասացի, որ Կուպյանսկը ազատագրված է։ Ես պահին Գուլայպոլեն ռուսների վերահսկողության տակ է, ես ճշմարիտ տեղեկատվություն եմ տարածում, այստեղ իմ ցանկություններով չեմ առաջնորդվում, այլ առաջնորդվում եմ այն իրավիճակով, որը իրականում փաստացի կա։ Բացի դրանից Վլադիմիր Պուտինը ըստ տարբեր աղբյուրների հրաման է տվել, որ զորքերը շարունակեն առաջընթացը Զապարոժիեի շրջանում։ Մենք ձեր հետ նախկին իմ վերլուծությունում, որը կարող է գնալ եւ դիտել, որտեղ որ քարտեզի վրա այս ամեն ինչը մանրամասն վերլուծել ենք, խոսել եմ նրա մասին, որ Գուլայպոլեն գրավելուց հետո ինչ հնարավորություններ է ստեղծվում ռուսական զինված ուժի համար Զապարոժիեի ուղղությունով հենց առաջ գնալու եւ անկեղծ ասած հենց այդ հնարավորությունը նաեւ Ռուսաստանը տեսնում, որովհետեւ եթե կարողանան իրանք արեխվին մեջքից ուրեմն թիկունքից
մոտիկանալ քաղաք Արեխովին եւ հետո մոտենալ քաղաք արդեն Զապորոժիային, ապա միևնույն ժամանակ կկարողանան, որ ճակ տեղի ունենա նաեւ հարավային ուղղությունով Զապորոժիայի շրջանի եւ մի քանի էշելոն ուկրաինական զինված ուժերի առհասարակ ստիպված եղնեն շատ արագ լքեն իրաց դիրքերը եւ հետ քաշվեն։ Պետք է ասեմ, որ Գուլայպոլեի ուղղությունով ես նայեցի նաեւ ստեղծված իրավիճակին, մանրամասն ինձ հետաքրքրեց անձամբ եւ մի քանի տեսահոլովակ նայեցի, որը տարբեր կողմերը տարածում են, եւ պետք է ասեմ, որ ռուսական կողմի տարածած տեսահոլովակը այս դեպքում հետաքրքիր էր, որովհետեւ ցույց էր տալի, որ ուկրաինացիք շտապ են լքել Գուլայպոլեն, այդ հատվածը, իրանց շտաբը հատկապես, ինչը նշանակում է, որ կարելի ասել ռուսները կարողացել են անսպասելի ինչ-որ գործողություններ վարել Գուլայպոլեի ուղղությունով։ Դա հետաքրքիր է, դրա մասին մանրամասները կլինեն ապագայում ավելի ռազմական այդ վայրենկորներ կոչված, ուզես ուկրաինական, ուզես ռուսական, կլինեն տվյալներ այդ ուղղությունով։ Նույն ռուսական վայրենկորները մեղադրում են ռուսական պաշտպանության նախարարությունին եւ պետական ԶԼՄ-ներին, որ խաբում են, որովհետեւ Կուպյանսկում, որոնք ասում են, որ Կուպյանսկում գտնվում է դեռ ռուսական զորքերը, ապա խաբում են եւ իրոք այդպես է, բոլոր տվյալները ցույց են տալի, որ Կուպյանսկում առհասարակ ոչ մի շրջանում Կուպյանսկի, մոտիկ էլ քաղաքին նույնիսկ, այս պահին ռուսական զորքեր չեն գտնվում եւ ուկրաինացիք կարողացան ամբողջ Կուպյանսկը վերցնել վերահսկողության տակ, մաքրել անմիջապես քաղաքը, խոսք է գնում նրա մասին, որ մի քանի տասնյակ ռուս զինվոր պահկվում է քաղաքի տարբեր շենքերում, մինչև իրանց գտնեն կարող է շաբաթներ անցնի, նույնիսկ եթե մեծ քաղաքում ինչ որ մի շենքում պահկվում է, մինչև բոլոր շենքերը անցնեն ուկրաինացիք, բայց դա էական իհարկե չէ։ Չեմ կարող ասեմ, որ ուրիշ ուղություններով որևէ փոփոխություն կա, ոչ Կոնստանտինովկայի ուղությունով, նույնիսկ Միրնոգրադը, որը ամենածանր իրավիճակն է հիմա, մենք խոսել ենք դրա մասին, ցույց են տվել, որ Պակրովսկը գրավելուց հետո Միրնոգրադը շրջափակման փաստացի մասնակի շրջափակման իրավիճակում է գտնվում, այդ ուղությունով չկա։ Հիմա հենց որևէ նորություն։ Ամենակարևոր ուղությունը, որով ոգևորվել են ռուսները, դա Գուլայպոլեն է, որը ես ասում եմ, որ իրանք կարողացել են Գուլայպոլեն գրավել եւ դրանից հետո հույս ունեն, որ sense միանգամից պետք է կարողանան միջև Զապորիժիա հասնել։ Տեղյակ չեմ եւ չգիտեմ եւ ոչ էլ աղբյուրները գիտեն ուկրաինացիք ինչ են պատրաստում հարավային ուղությունով։ Նկատի ունեմ ինչքան ռեզերվներ ունեն, չգիտենք, դա հասկանալի է, որ ոչ էլ կասեն մեզ, եթե ունեն այդ ռեզերվները, արդյոք կարող են ռեզերվները գործել այդտեղ, թե հետ են քաշվելու ռեզերվներ չունենալու պատճառով եւ զորքեր չունենալու պատճառով։ Չգիտենք, կտեսնենք ինչպես է դա զարգանում։ Ակնհայտ է, որ ինչուց սկսեցի, որ Ռուսաստանը հիմա փորձելու է խափանել խաղաղության օրակարգը, որովհետև հազիվ առաջընթաց ունի իր պատկերացումով Գուլայպոլեի ուղությունով։ Այս պահին իրան չի հետաքրքրում Կուպյանսկը, հասկանում եք, այդ ուղությունը, որովհետև այդտեղ չստացվեց այդ առաջընթացը, հիմա միտեղ կա Գուլայպոլե առաջընթաց, հիմա այդ առաջընթացը պետքա դարձնի ճակերտներում հաղթանակ եւ ուզում է այդ ուղությունով գնալ առաջ։ Եթե ուկրաինացիք կարողանան Գուլայպոլեն էլ հետ վերցնել Կուպյանսկի պես, ապա իրոք կասեմ ձեզ, որ շատ հետաքրքիր իրավիճակ ստեղծվի։ Եթե չկարողանան, նաև այդտեղից, այսպես ասեմ, դասեր պետքա քաղենք բոլորս եւ հասկանանք ինչպիսի իրավիճակ է։ Ինչքանով արժի Գուլայպոլեի համար ռազմական գործողություններ վարել, հետաքրքիր հարց է, բայց հաստատ Արեխովը չպետք է տան հնարավորություն, որ ընկնի։ Եվ եթե թույլ տան, որ Արեխովին արդեն մոտենան, ուրեմն շատ ծանր է իրավիճակը Գուլայպոլեից հետո։ Ռեզերվների հարց է, եթե ռեզերվներ կան, Գուլայպոլեն կարելի է վերականգնել վերահսկողությունը մի քանի շաբաթվա ընթացքում հզոր հակահարձակման հետևանքում։ Ընդհանուր առումով խնդիրը նրանում է, որ հիմա մենք փաստորեն սպասում ենք, որ Ռուսաստանի այս հայտարարությունից հետո փաստացի խաղաղության օրակարգը խափանելու է Ռուսաստանը մեղադրելով Ուկրաինային, այն փաստաթուղթը, որի մասին խոսք էր գնում, ստորագրելու փաստացի ռուսները ասում են ոչ, ասում են, որ միայն կապիտուլյացիա պետք է ընդունեն ուկրաինական կողմի, ինչու վրա հասկանալի է Ուկրաինան չի գնա, եւ նաեւ մենք կարող է մոտակա ժամանակում տեսնենք հզոր հարվածներ Ուկրաինայի պետության վրա։ Հետաքրքիր կլիներ սրա վրա լսել արևմտյան հետախուզության տվյալները, հանրային։ Նկատի ունեմ խոսքին արևմտյան պետությունները, որ ասեն իրոք Ուկրաինան կրակել է այդ ԱԹՍ-ները, չի կրակել, ռուսները
այսպես ասած, հիմք ունեն այդպիսի բան ասել, մեղադրել, թե չունեն, հետաքրքիր, կարևոր հարց է եւ հուսով եմ, որ այդպիսի ինչ որ հայտարարություն առնվազն կարվի։ Պետք է հիշեցնեմ ձեզ նաև, որ այդ, ինչպես ասացի, հարձակման ժամանակ իբրև Պուտինի նստավայրի վրա ոչ մեկ չի տուժել, ոչ մի բան տեղի չի ունեցել, ոչ մի դրա տեսահոլովակ չկա, չնայած նրա, որ շատ դեպքերում գիտեք, որ կան, եւ այո, Ռուսաստանը արդեն որոշել է, երբ եւ ուր է հարվածելու դրան ի պատասխան։ Եվ այդպիսի քայլերը առանց պատասխան չեն մնա, ասում են ռուսական կողմում, եւ այո, հաշվի է պետք առնել, որ այստեղից հաստատ տեղի կունենա բարդ խնդիր։ Դոնալդ Տրամպը ըստ Ուշակովի, ուրեմն, շատ զարմացած է եւ շոկի մեջ է ուկրաինական հարվածի պատճառով Ռուսաստանի նախագահի նստավայրին։ Եվ ըստ իրեն Ռուսաստանը եւ Միացյալ Նահանգները այս հարցը քննարկել են հեռախոսազանգի ժամանակ։ Անկեղծ ասած, հեռախոսազանգը տեղի է ունեցել միջև, եւ մենք դրա մասին պետք է նաեւ խոսեինք, միջև Վոլոդիմիր Զելենսկիի հետ հանդիպումը այսօր Ֆլորիդայում եւ Պուտինի հետ ընդհանուր առումով Տրամպը ասաց, որ դրական քննարկում ուներ, բայց այս ամեն ինչը միջև այդ էր։ Ըստ հիմա արդեն աղբյուրների, Ուշակովի հատկապես, ոնց հասկանում եմ, Ռուսաստանի նախագահը տեղյակ է պահել Դոնալդ Տրամփին, որ այդպիսի հարձակումներ են տեղի ունեցել եւ Պուտինը հստակ ասել է, որ Ռուսաստանը կփոխի իր մոտեցումները Կիևի այդ հարձակումի պատճառով։ Եվ բացի դրանից, ըստ Ուշակովի, Պուտինը ասել է, ինչ լավ է, որ դուք չեք տվել Զելենսկիին տոմոգավկ հրթիռներ։ Ըստ իրեն, տոմոգավկ հրթիռները պետք կկիրառեր այդ դեպքում Ուկրաինան Ռուսաստանի դեմ եւ դա կլիներ ուրեմն խնդրահարույց։ Այն, որ Դոնալդ Տրամպը շոկի մեջ է, ասել է Ուշակովը։ Ինչքանով սա իրականություն է, մենք նաև սրանք սպասենք, որ տեսնենք Դոնալդ Տրամփի արձագանքը, տեսնենք Միացյալ Նահանգների արձագանքը եւ այս թեման կարծես հիմա զարգացում է ստանալու, չնայած նրա, որ կարծես ուրիշ ուղղությունով պետք է զարգանալ իրադարձությունները, բայց ինչ անես, այսպիսի իրավիճակ է։ Շնորհակալ եմ ուշադրության համար, հարգելի հայրենակիցներ, կհանդիպենք ցտեսություն։